Մեծարգո Վալենտինա Իվանովնա, հարգելի դեսպաններ, համաժողովի հարգելի մասնակիցներ, տիկնայք եւ պարոնայք։ Ուրախ եմ ողջունել ձեզ Երևանում։ Այսօր մենք հյուրընկալում ենք հոբելյանական 10-րդ հայ-ռուսական մինչ տարածաշրջանային համաժողովը, որը կարևոր հարթակ է մեր երկրների միջև համագործակցության խորացման համար։ Այն տեղի ունենում մեզ համար ամենահիշարժան իրադարձություններից մեկի մեծ հաղթանակի հոբելյանական 80-ամյակի համատեքստում։ Խորհրդանշական է, որ համաժողովի բացմանը մասնակցում է մեր պատվավոր հյուրը Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ հարգարժան Վալենտինա Մատվիենկոն, ով պաշտոնական այցով գտնվում է Հայաստանի Հանրապետությունում։ Հայ-ռուսական գործընկերային հարաբերությունները հարուստ պատմություն ունեն, հիմնված փոխադարձ հարգանքի, վստահության եւ մեր ժողովուրդների դարավոր բարեկամության վրա։ Սակայն հենց մինչ տարածաշրջանային կապերն են, որ այս հարաբերություններին հաղորդում են կենթանի շունչ, գործնական բովանդակություն եւ կայունություն։ Այդ հարաբերությունները անդրադառնում են մարդու ամենօրյա կյանքի կարևոր ոլորտներին՝ տնտեսությունից, կրթությունից եւ մշակույթից մինչեւ զբոսաշրջություն ու առողջապահություն։ Այսօրվա համաժողովը վկայում է հայ-ռուսական հարաբերությունների խորացման նկատմամբ ունեցած հանձնառության մասին։ Այստեղ են ձևավորվում այն նախաձեռնությունները, որոնք հետագայում իրականություն են դառնում, վերածվելով արդյունաբերության, գյուղատնտեսության, էներգետիկայի, գիտության եւ նորարարությունների ոլորտում հստակ ծրագրերի։ Ցանկանում եմ առանձնահատուկ ընդգծել հումանիտար ոլորտում համագործակցության կարևորությունը։ Կրթության, մշակույթի, երիտասարդության ու գիտության բնագավառներում փոխանակման ծրագրերը երկարաժամկետ հեռանկարում ձևավորում են երկկողմ հարաբերությունների համար ամուր եւ կայուն հիմք։ Ապակենտրոնացված համագործակցությունը լայն հնարավորություն է ստեղծում խթանելու անմիջական կապերը ու համատեղ նախաձեռնությունները։ Տիկնայք եւ պարոնայք, այսօր, երբ աշխարհը բախվում է բազմաթիվ մարտահրավերների եւ վերափոխումների, առավել քան երբևէ կարևոր է պետությունների եւ տարածաշրջանների կայուն, փոխշահավետ եւ երկարաժամկետ համագործակցությունը հաստատելուն եւ զարգացմանը ուղղված քայլերը։ Համոզված եմ, որ համաժողովը նոր հնարավորություններ կստեղծի հայ-ռուսական համագործակցության համար, կարևոր խթան հանդիսանալով գործընկերային հարաբերությունների հետագա զարգացման եւ միջտարածաշրջանային կապերի խորացման գործում իշա մեր երկու ժողովուրդների։ Շնորհակալություն ուշադրության համար։